Մեկ. Էս սիպերին չենք հակել։ Նես տպավորությունը, որ տոնական հագուստը սխալ ենք հասկացել։ Երեխեք, էս իրականում Քիմ Քարդաշյանի սորերից է։ Բայց մենք դուք վրիջում, էս մենակ Լիլին կսազի։ Աղջիկներ, ես երկու հարց ունեմ։ Առաջինը, ուրա Տոման։ Դե շուտ էլ Տոմայի հակով չի, հիմա երևի բուլավկայա մանգալի, որ կպցնի հակի չընգնի։ Սոմբա, երկրորդ հարցը որն է։ Երկրորդ հարցն էլ այն է, որ այսքան ժամանակա կանգնած ենք։ Լիլի, ո՞նց է, մի ախմախ բան չես ասել։ Նա, այսունա, ես մի ժամը մտածում եմ, ինչ ախմախ բան ասեմ, որ բոլորը ծաղան։ Լիլի, ես ձենի թե դիչ վա եղել։ Ես կաղ ես սովորությանըդ համաձայն մոռացել ես խաշած զուխը մեզ։ Չէ, Զարա, այդ երեք ընկերոջս հետ ձյան մեջ թավալ էի, գալիս մի քիչ մրսել եմ, բայց հեզա կանց։ Այ, դե ով էր լոգիկայի մոտ ինչ-որ պատասխան սպասում։ Բարի ձեզ, գժուկներ։ Մոնսիկ, երեխեք կների քելի, որ մի քիչ ուշացա, ուղակի բանը Instagram-ով Ձմեր պապիկի հետ է, էլի խոսում։ Երեխեք, ես էլ եմ տեսնում այն ինչ-որ դուք։ Ոնց որ թե հա, քուրս, դու ով ես։ Մաշա, որոնց եմ Գերմանիայի կանցլեր Օտո ֆոն Բիսմարկն եմ, կհավատաս։ Մի րոպե, մի րոպե, եթե դու Լիլին ես, բա ինքը ով է։ Երեխեք, չգիտեմ ով է, բայց լավն է։ Վայ, երեխեք, մի հավատացեք իրան, ես եմ Լիլին, ինքը չինական Լիլին է։ Վայ, ես կցնդեմ հեսա, երեխեք, ես ինչ հա կատարվում, ես ակցիա է, բեմ բարձրացրեք առաջի Լիլին և շահեք երկրորդին անվճար։ Հասնեմ բեմում մի հատ կեղծ Լիլի ունենք, բայց ես գիտեմ շատ հեշտ տարբերակ, ոնց բացահայտել կեղծ Լիլին։ Լիլիներ, երկուսին գումարացինք, ինչի է հավասար։ Այ, Մաշա, ես իրավաբանական եմ ավարտել, ինչ իմանա։ Քո պատասխանը ընդունված է, հիմա քո հերթն է։ Երկուսին գումարացինք, երկուսին գումարացինք։ Հա, Մաշա, իմ ընկերը ասել է, որ դու թվերի հետ գործ չունես, այդ ցաղ իմ վրա։ Հաստատ շատ դժվար է իրական Լիլիին բացահայտել, ես էլ տարբերակ չունեմ։ Մաշ ջան, հեսա կպարզենք։ Աչոն ջան, քո ամենասիրած գիրքը ո՞րն է։ Սոնա, նկարներովը։ Իսկ քոնը։ Իմա բանը, Սոնա, Չարենց ինձ արգելել այդ գրքի անունը, բեմից տամ։ Չէ, ես ավելի դժվարա, քան նոր տարվա սեղանի լիմոնադ ընտրելը։ Երեխեք, համբերեք, տեսեք ոնց ենք հիմա պարզում։ Լիլիներ, մեր ակումբում ամեն անճաշակովը։ Զարա, պարզ չի, որ Տոման, դու բան չու տեսել է իրա առորի հակու կապը։ Անճաշակը դու ես, այդ ծունին գարած բարբի։ Դա հիմա։ Այ պրոբնիկ, բռնվեցիր։ Տոման, այս ինչ մասկարա դա։ Նախ էս մասկարա չի, էս գաբաջանի հորինած, նա։ Երկրորդն էլ ես մեղավոր չեմ։ Բաբա մեղավոր, ընկերս։ Լիլի, ընկերը դիչ կապ ունի։ Դե ինչ իմանամ, ինչ լինում է, ես իրան եմ մեղադրում։ Լավ, երեխեք, համբերեք, Տոմա ոնց կբացատրես, ես ինչ ա։ Երեխեք, դե տենց խոսկա, չէ, որ ոնց տարին կդիմավորես, տենց էլ կշարունակվի։ Հիմա ես ուզում եմ սենց շարունակվի։ Այդ հասկացանք, բայց մի հատ շատ հարց է ինձ հետաքրքրում կարևոր, ինչի հենց իմ նման։ Լիլի, որտեղ դու Instagram-ում լիքը հետևորդ ունես, մեծ մասամբ տղաներ։ Ես էլ եմ ուզում ուշադրության կենտրոնում լինեմ, ես էլ եմ ուզում, որ ինձ լիքը գրեն, ես կարդամ, չպատասխանեմ, սենց ինձ անհասանելի զգամ էլի, համ էլ ես էլ եմ ուզում ընկերոջս հետ ժամանակ անցկացնեմ ու դրա համար նկարահանումներից ուշանամ։ Ես հասկացա։ Լուրջ Սոն։ Հասկացա, որ գժվել ես։ Տոմիչկա, ախր դու պետք է սիրես քեզ նենց, ոնց դու կաս։ Մաշա, ես ինձ սիրում եմ նենց, ոնց ես կամ։ Այդ տղաները ինձ չեն սիրում նենց, ոնց ես կամ։ Տոմա ջան, այս տղաները Լիլին էլ չեն սիրում մինչև այդ ոնց ինքը կար։ Այս ինքը Զարա։ Դե քեզ վիրահատություններից հետո են սկսել սիրել։ Մեծ վիրահատություններից հետո ես վինտերով փաթաթված էի, ինձ տենց էլ էի սիրում։ Տոմ, Տոմեչկա, եթե ուզում ես, կարանք բոլորով գումար հավաքենք, տանք քեզ ու որպես նոր տարվա նվեր գնաս դառնաս այսենց, տենց։ Վայ չէ, Սոնա, շատ շնորհակալ եմ, մերսի, բայց հավատացեք, մեր մեջ մարդ կա, ով այդ գումարի կարիք ավելի շատ ունի։
Չէ, չէ, երեխեք, ես էլ վիրահատություն չեմ ուզում անեմ, չէ։ Լիլի, խոսքը քո մասին չի։ Բա ո՞ւմ։ Մաշայի։ Եսը տեսեք ինչքան ժամանակ է սոված կանգնած է։ Եկեք այդ գումարով իրան ուտելիք առնենք, երեխեք։ Աշկի սյոտքի վիրահատությունը պետք կգա։ Ինչ վիրահատություն։ Դեմքդ վերականգնելու։ Բարև ձեզ։ Վերջապես։ Վերջապես Գաբաջանը լսեց ինձ ու ձեզ համար կարեց նենց հագուստ, որ մարդիկ ձեզ միայն լսեն։ Տեսնես կգա մի օր, որ մարդիկ քո մասին մենակ հիշեն, ծոծ։ Ես կձևացնեմ, որ այս ամենը չեմ լսել ու կշարունակեմ։ Ես շատ ուրախ եմ ձեր համար, աղջիկներ։ Մեր համար ինչ ես ուրախ։ Դե որ ձեր հագուստը միայն սև է։ Որտեվ եթե մեկում էլ սպիտակ լիներ, Չարենցը գալու էր, մտածել զեբր էր, վրայով անցներ։ Իմիջայլոտ էս հիմիկվա մոդան է։ Այդ ձեր ժամանակվա ստանդարտներից դուրս արի, հորթի կաշին վաղուց էլ ակտուալ չէ։ Ոնց որ քո տափակ հումորները, Զարա ջան։ Լավ, լի մի րոպե։ Լիլի, հաջա։ Էս գիշերը քսերոքսի ապարատի մեջ ես քնել։ Չէ, ընկերոջս տան է, ինչի։ Էս չա։ Ինչ չի, հասարակ մահկանացու է քո համար, ավելի շուտ քո համեմ Ատլուիս ջան։ Բա ինչ է այս սովորական մահկանացուն այս տեսքով։ Դե նոր ասացի, որովհետև հորթի կաշին ակտուալ չէ։ Ես դա նկատի չունեմ։ Էս ինչ ավելացումներ ա։ Ես էլ եմ ուզում ուշադրության կենտրոնում լինեմ, Լուիզա։ Ուշադրության կենտրոնում լինելու համար պիտի հանես։ Չհանեմ։ Հա, սրանք, չէ, Լուիզա, տենց ապրել եմ, շատ-շատ երկար տարիներ, ոչ մի բան չի փոխվել։ Ես այդ նկատի չունեմ, պիտի ընդհանուր համվես։ Դու ինչ տեղն ես դրել, Լուիզա։ Լավ, դե Տոմա մեծ կինա մի բանա ասեց, ինչ ես Բարև ձեզ, իմ տեքստերի թշնամիներ։ Այս սիր Չարենց ջան։ Ասում եմ բարև ձեզ, իմ տեքստերի թշնամիներ։ Մի րոպե, բայց ինչի՞ քո տեքստերի թշնամիներ։ Դես ինչքան ժամանակա չեմ կարողանում ասել բարև ձեզ, աղջիկներ, էս ինչ հրաշալի տեսք ունեք։ Իա, բարև ձեզ, հրաշալի անձնավորություն։ Հրաշալի անձնավորություն չի իր անունը, իր անունը բանա։ Սպասի, սպասի, ես ինքս կծանոթանամ, Լիլի ջան, աղջիկներ ջան, մի հատ դու գնացեք պատրաստվելու։ Կար, ես ինչ անեմ։ Դու շատ արագ գնա պատրաստվելու։ Կար, Կարեն, Կար ջան։ Մարջ ջան, չես տենում, մոտս մարդ կա, հետո էլ։ Ապրես Տոմ ջան, այսօր էլ փրկեցիր։ Բարի երեկո, բարի գալուստ ամենաջերմ ու ամենադրական ակումբ։ Կար, բայց քո արյունը բացասական չէր։ Բարի գալուստ Women's Club։ Բոյինգ արկեստրա և Հովիկ Արշակյան, շնորհակալություն մեր ամանորյա թռիչքը ապահովելու համար։ Իսկ մենք արդյոք տրամադրենք նրանց, ում ցանկալի կլիներ տեսնենք նոր տարուց նոր տարի։ 11 վայրկյան առաջ Edge-ն է բեմը հարտակում։ Գնացինք ձեր, բարձր ծափարություններ ունենք։ Բարի երեկո։ Այո, այո, արդեն 2022 թվականն է, իսկ Women's Club-ը շարունակվում է բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով, սուտա, տես բան չկա, ուզում ենք, շարունակում ենք։ Շատ ուրախ ենք հյուրընկալելու կրկին մեզ սիրող մարդկանց, և առաջին 11 վարկյանը անախորժ իրավիճակ։ Վարդ կտար ասելու այ աղբեր։
Դե ասիր ուրիշ, ես էլ ասի ուրիշ։ Արա լավ, արա տարիքիցը տամաճերը չես ամաճում, այո։ Արա դու տարիքիցը տամաճերը, ես խզարել եմ ես թեմայում, ախպերը։ Արա հիվանդ ես, արա ես քեզ ասում ուրիշ, դու հետ ես ասում, արա ինչ ես խոսում, արա։ Ինչ է շահում ես դու հետամ էլի։ Արա ախպերը սրա ինչ, արա լավ, արա։ Ախպեր շահում ես դու բթվեմ հետամ։ Արա բթվել ես, որ ես օրին ես հասել։ Բայց ժողով ես ես օրին եմ հասել, բայց ինչի եմ հասել։ Արա լավ, արա։ Դու գնա մտածի, նիհար միար լրվա շահում ես սարկում։ Իսկ ես տղեն եթում բթումա։ Այդ տղեն է բթում, հիշեք ժողովուրդ ջան։ Շահում ես։ Վեկալ ռադեգի արդեն զանես։ Արա կնեմ, արա, հետ է կուտեմ, արա, եղավ, ես այդ տղեն եմ, արա։ Լակոտ 11 վարկյան առաջ Սամ ջան բարի օր ախպեր Պարիվետ մեռմ ջան Մի հատ շաուրմա կսարքես ընկեր Սարքը մեռմ ջան ի՞նչ կծեմ մեջը լասա Մի հատ սող դիր ընկեր մեջը Ուրիշ Ուրիշ ախպեր կանաչի Ուրիշ ախպերս կանաչի Ուրիշ կեչապ մայանյաս Կայ կեչապ մայանյաս գնաց Ուրիշ ախպեր Ուրիշ ախպերս ժարիտ կարտոշկի ծնդիր Արա դնեմ մեռմ սրտի դնեմ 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 Ուրիշ Ուրիշ մեկ է կնկատ հետ եմ քնում ախպերս Ոահ դրաս Ահ Ծափարենք Զարա եւ Տոմա գեղեցկուները եկան իմ մոտ։ Շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկյանը տանը։ Արախ ես դու ութին գալի տուն, աղջիկ ջան, քո գործը ժամը 6-ին է պրծնում։ Իսկականից էլ լավ։ Հələ մի րոպե էլի լավուր։ Բայց ո՞ն է անում, դա եկել եմ էլի գործը վերջացնել։ Եկել եմ որնա 6-ին է պրծնում, դու 8-ին ես գալի, 2 ժամ դուր դեր թերև գալի, արա։ Դե՞ պրոպկե քա բանա զոհ։ Արա արձի մի է պրոպի տարա, լսի քեզ։ Սաղ դու ես մեղավոր աղջիկ։ Բոքսը մետ քիտը։ Ես ինչ կարամ արել։ Ինչ ինչ կարամ, որտեղ քեզ է քաշա։ Ինձ ավելի ամեն անգամ դենց է սանում։ Ինչ ես անում այդ 2 ժամը դու, արա։ Գալիս եմ տուն։ Չհասկացա, կարող ես խայտարական ես ես խաղացել։ Ինչով ես դու զբաղված որ 2 ժամը չկաս, արա, 6-ին է պրծե գործը քես 8-ին գալի, արա։ Կարող ես Ուգանդայում ես աշխատում դու։ Չէ, Ուգանդայում չեմ աշխատում։ Ուղղակի այդ բանա, 6-ին պրծնում եմ, մինչև մեքենան գալիս է, մինչև հասնեմ տուն, դե դա չի։ Մեքենան գալիս է, չէ՞, դի կամազը։ Հələ ձեր կնե դա։ Սորի, սորի, սորի։ Լավելի։ Լավուր, ցածու դասիրակած դա։ Ինձ պետք է ինֆարկտի հասնել, գաչի։ Դե լավելի, ինչու՞ ես դա։ Ես քուշան ուշանեմ, արա։ Մեռնի մետա մարա։ Այդ չափս է սիփարտի։ Ահա, ես էլ կգնա մարա մոտ լացե մարա։ Ես Դամի ծիլացի ասեմ, այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Այս ձերս էր։ Արա ուծնա, ուր աղջիկը։ Ինչ անեմ։ Սա դու ես մեղավոր։ Ինչ եմ արել։ Մեծի գործը պրծելա։ Քե ուտ են գալի։ Այս ամսի ջան։ Քե ուտ, ուտը չկա։ Դաստիարակություն տվել եմ, հաս տվել եմ, սիլա տվել եմ, ինչ արի, ինչ արի։ Ինչ ես արել որտե։ Սա խորանկացես քո սերիալներով, ես գիտեմ ինչ ժանդամ ու գյորը աղջի։ Ինչ անեմ, իր կոդ բան եմ, նայեմ։ Տակ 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 տակ։ Հեն այկո։ Քացով տալեմ գլխին։ Էկա։ Ժանդամից ուր ես աղջի։ Ոնց ուրեմ գործս վերջացել եմ, եկել եմ դու։ Արա 6-ին է քո գործը պրծնում, քես հիմա եկե։ Ինչու դեմ հիմա եք։ Հապա, 6-ին ես գիտեմ ստրիպտիզը փակվում է, դու քես 8 են գալի, աղջի։ Այո։ Գնում եք ցած դուք։ Այո։ Հաջորդ 11 վարկյանը շատ խոհապիլի սոփայական 11 վարկյան։ Խաղաղությունն է պետք։ Միասնություն։ Ինչ։ Անդավաճանությունն է պետք, հասկանում եք։ Հասկանում եմ, բայց ես տենց այդ նպատակով տենց բան Ինչ չեք կմկմում։ Այսինքն կմկմում են տարբեր տեղեր, որ ես օրինենք։ Իսկ մեզ Ուժը պետք։ Հա։ Համեր աշխություն։ Մի համուրություն։ Ընկերություն։ Տղությունը պետք վերջի վերջո։
Հասկանում եմ, ես լրիվ ձեզ հասկանում եմ, հիմա այդ ստացվել է, բայց դե ես դա չէի։ Հիշում ես։ Պրոբլեմը այստեղից է սկսվում։ Որտեղից? Այստեղից։ Կողնորոշվեք, հա փոխվեք, ես էլ իմանում։ Դուք կողնորոշվեք, ծանր իրավիճակը, վերջի վերջո, իսկ դուք ինչեր եք խոսում, մեզ ինչքան բանա պետք, իսկ դուք ինչեր եք խոսում։ Ցտեսություն, ես ձեր լավ։ 11 վարկյան առաջ։ Տոպրակ պետք է։ Խաղաղությունն է պետք։ Ամերաշխությունն է պետք։ Հաջորդ իրավիճակը անշնորհք մի դեպք։ Արա գալիս ես ներս մի հատ բարևի, արա։ Սա տելեպուզիկը լես։ Ինչ եք դուք է աշկերները պլճացնես նեմ, անշնորհքությունը թույլ սալի։ Ընձի չը բարևողը գիտես սոբա։ Ընձի չը բարևողը դու ես։ Մերը կներ ես, մերը ճայն, ասենք մյուս անգամ չի կրկնվի, ասենք մյուս անգամ կարող է իսկականից էլ չկրկնվի, որտեղ մյուս անգամը չգիտենք էլ ոնց կլինի։ Ծավը տանեմ, դե մի գրիզի տար, ասենք հորս արև չոտքի այլ, ասենք հասկացել եմ իմ սխալը, կներ ես, ոչ հասկացել եմ 30 տարեկանում կան սխալներ, որ էլ իզուրը հասկանալ է սխալների մասին, ծավը տանեմ, անենց է չի է մի, ասենք հարմարել էլ կենլ է մի թաթալոշ կտայք ու ես պահվացքի համար, պրոստա աղպեր ճամպի վրա եմ չոտքի, լուրջ եմ ասում, թե չէ կենլ է գլուխ, մտնում եք ներս բարև եք, ա, Ռուբ ջան, դե կներ ես, ասի կներ ես, արա ես ով եմ ներեմ, աղպեր, արա ես ով եմ ներեմ, ընկեր, ասենց չեն ներում, ապե, պտի ավելի լուրջ եմ, բաչիքը կիտը, ապե, կներ ես, այդ էլ է կիտ, պրոստ է նյուստը եթերային չի, վսիո լավ, ապե, եթերային չի ասա, չէ, ոչ եմ սովորի բարև էլ, մտնում ես ասա բարի օր, Ռաֆի Հովանիսյանին չես, շմ սաղին բարևում էր արա։ Ես իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հուպ ճանալա, արա իսկեզ գրացիորը վերս սրտի տեղ։ Արա մետնում ես բարևի, արա ինչ եմ ինչ արեց, մետնում ես բարևի, արա ինչ եմ ինչ արեց, մետ եմ պիրպը մուտը պիրպը գանց։ Նորակալություն և մեր վերջին 11 վարկյանը, ուղակի 11 վարկյան։ Ես ուր դուց ես արես, Սարոշկեն։ Լավնա։ Խանդ ես, Սարոշկեն։ Շոտ լավ մատերիալը գիտես։ Սրա լեն ռազմերը կա։ Իսկ ես ստեղիցա թե պատվիրել բանը սարե։ Իրականում պատվիրել եմ մի հատ, բայց ասենք, եթե ուզես կարամ պատվիրեմ քո համար։ Բայց որ ես նույնից հակտեմ չես նեղվի։ Չէ, դեղի պտի նեղվի։ Չի նեղվի, չէ։ Չէ, տոշտ է։ Բայց կսազի շել բարիս հետ։ Իս մահա կսազի, ինի ասենք։ Լավ մատերիալ է, էլի, չէ քրդան ծնող, մենք էլ որ բան ենք քրդնում ենք, էլի։ Հա, ծավը տան, տոշտ է, կարաս հակնես, կարաս պրինցիպի։ Քոթոնա մաքուր։ Քոթոնա բայց դե։ Հա, ես քոթոնա։ Դե շատ լավ, շատ լավ, ախպեր ջան։ Դե պատվիր էլի, հիմա էլ պատվիր էլի։ Հա, ցավը։ Իս թանկ է։ Չէ, 15 դոլար մաքսիմում, հա։ 15 դոլար, հա, էդի մոտ արպես։ Չէ։ Հա, պրինցիպի։ Ասես քեզ նվեր կարամ։ Սա նայեմ կա։ Կարամ նվեր անեմ, ասես օքեյ։ Չէ, չէ, դե լավ, եթե ուզում ես, հա, հա։ Սա, սա, սա պատվիր։ Լավ, շատ լավ։ Հա, ինչի համար ենք հավաքվել։ Հա։ Էս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Դոստերիմ հնազանդ ես։ Այո, հնազանդ եմ։
Որդյակի, մեզ ինչ լավ սարոշկա ես ակյա, ես լավ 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 Մենք գիտենք, որ նրանք էլ են մեզ շատ սիրում, մենք էլ իրենց ենք շատ սիրում, դրամայ շշուտ սենց հումորներ ենք անում, շտորակալություն, բեմում 11 վարկյան էջներ, իսկ ալիքը մի փոխեք, որով հետո շարնակվում է հրաշալի, մեր Women's Club-ի հրաշալի հերթականությունը այսօրվա, ալիքը անակնկալներ կա, լավ, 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 լավ բաներ կա, այնպես որ մի թեքեք ալիքը, շուտով կտեսնեք ավելի լավ բաներ, շնորակալություն, որ դուք կաք, մերսի. Կհանդիպենք հաջոր շաբաթ. Իսկ այժմ մահացու համար Women's Club-ի բեմում, իսկ ինչու մահացու, որովհետև ուրիշ բարով չեմ կարող նկարագրել ոմանց անտաղանդությունը, մի խոսքով թաղապետարանում, դիմավորեք Զարա և Չարեն։ Ու քանի որ համերգը ամանորյա է, պետք է հետևել, որ ամեն ինչ իդեալական լինի։ Բարև ձեզ, կանչել էիք։ Բարև ձեզ։ Կանչել էիք։ Չէ ինք կանչել, իսկ դուք ով եք։ Ես իդեալական Մարգոն եմ։ Այդ իդեալականը ձեր անունն է, թե ազգանունը։ Չէ, կեղծ անունը սա։ Իմ իրական անունն է Հեղնար Սուքյասյան Ռամազոտի։ Հասկացա, շատ ուրախ եմ ձեզ համար, բայց խնդրում եմ ազատեք իմ կաբինետը, որովհետև ես շատ զբաղված եմ ամանորյա համերգ եմ պլանավորում։ Ոչ, ոչ, բայց ես դրա համար եմ եկել, ընկեր ջան, դրա համար եմ եկել։ Ու ինչ եք ուզում ինձնից։ Եկել եմ, որ փրկեմ ձեր համերգը։ Այո, ես երգչուհի եմ։ Երգչուհի եմ, ստանդարտացումներից, կարծրատիպերից եմ եկել փրկել։ Երգչուհի եմ, երգահան, մատնահարդար, դհոլչուհի, Վայպերում տակ իմ համերգները կան այնտեղ, կարող եք մտնել նայել, որ ձեր համերգները ստանդարտացումից հանեն։ Օրգինալ երգեր ունեմ, օրգինալ շատ լավ կատարումներ ունեմ, ուզում եմ իմ օրգինալ կատարումներով ներկայացնեմ ձեզ։ Ուրեմն մեկ րոպե, ես իմ գործիքն եմ բերել իմ հետ, ուրախ։ Գիտեք ինչ կա, տոնական, իրական երգ, այո։ Օրիգինալ։ Օրիգինալ։ Հատոս մի անգամից որոշեցիք երգեք։ Հա, ինքը օրիգինալ է, որովհետև հիմա շատ ստից երգեր են երգում, իմը իրական է, հիմիկվա իրականությունն է ներկայացնում, հասկացաք։ Տիկին, դուք ունեք 7 րոպե միջև։ Եթե ուրիշներին իրան սրտից հաբխում, իմը պոչկայից կողքի քարից անմիջապես։ Ուրեմն լսեք, ես շատ լավ գիտեմ, որ երեխաներ են ներկա լինելու, և ես հենց նրանց համար էլ երգ եմ պատրաստել, պետք այդ երեխեքի աչքերը բաց են, թող բացվեն երեխեքի աչքերը, թող բացվեն երեխեքի բաց աչքերը, ձեզ համար։ Աչքերը բացող ինչ երգ, քերին եկավ մեր բակը, լավներ, բայց չէ, ուրիշ երգ, թող երեխեքի աչքերը բացվեն, իմանա, գնացինք։ Էլի շնոր տարի առանց պապ, ձմեր պապ, ձմերը պապ չկա։ Տիկին ձերետ մի բան են, չի։ Այո, այո, ես ուզում եմ պրկել համերգները, իսկ ինձ թուլ չեն տալիս թշվարները, ոչ ընչությունները, ուզում եմ պրկել։ Պատկերասում եք ձեր պրկելուց հետո մենք քանի հոգու պիտի պրկենք։ Իրականում մի բան ասեմ, ընկեր ջան, բոլորի սա պետք պրկվել, բոլորիս պետք ա պրկել, ընկեր ջան։ Ինչի։ Ասեմ, որով հետև են անգամ մի հատ դեպք եղավ, Ձյունանուշ ու ձմեր պապեի ես կանչեր, ույ, քրոջը սորների համար, մենակ տեսնեք ինչ եղավ։ Շատ հետաքրքիրա։ Ես երգով կներկայացնեմ, լեծ գոմանգուշ ջան։ Տիկին, դուք լուրջ խնդիրներ ունեք։ Ինչ իմացակ, դուք ինչ ճանաչում եք։ Չէ, ցավոք սրտի տեսնում եմ, ձեզ։
ուզում եմ ասեմ, որ դուք չեք համապատասխանում մեզ, ցտեսություն, իմ ժամանակից մի վատնեք, հաջողություն ձեզ, ես զանգելու եմ։ Մի րոպե, հա, բայց ինչի՞ չեք թողում ժողովրդին հրաշք պարգևեմ օրինակ։ Դիկին ամենամեծ հրաշքը կլինի այն, որ դուք հենց հիմա ազատեք իմ կաբինետը։ Որովհետև դուք իմ նախապատմությունը չգիտեք, ես տրամվայ եմ ունեցել մանուկ ժամանակ։ Այո, տրամվայ եմ ունեցել, հետքերա թողել իմ հոգուն, դրա համար էլ մի քիչ խնդիրներով կինեմ, բայց դա չի նշանակում, որ երկերս հալալ եւ զուլալ հոգուս չեմ բխում։ Հաջորդ երկս կներկայացեմ, դուք կլսեք պատմությունը ու կմխկտակ այդ ձեր պապկեքի վրա։ Լավ, հաջորդ երկը որ ներկայացրեք։ Մանկուս ջան, երկին գնաց։ Ու դուք լուրջ ուզում եք ես երկը երկեք տոնական համերգին։ Ինչի՞ էս երկին չէ ինչեր։ Թեկուզ վերջը։ Մի րոպե, ահ, ի՞նչ ես խոսում, խմած մարդու կամ լացնա գալիս կամ վերջը։ Այդ խոսքը տենց չի։ Հա, գիտեմ, որ տենց չի։ Հա, ներկայացնում եմ իմ հաջորդ երկը։ Ընդ որում էս երկը ակցիա է, մենք սրանով կոչ ենք անում բոլորին, որպեսզի այս թանգացումները մի քիչ էժանանան, հասկացար։ Դեմ ենք թանգացումներին, երկովս դիմում են բոլորին։ Գնացինք Մանկուս ջան։ Կարող եմ մի բան փոխել։ Քցին վարկի տակ, պոպոքի գնով, Քցին վարկի տակ, պոպոքի գնով, Քցին վարկի տակ։ Տիկին, սա տոնական համերգ է, մեզ ուրախ երգեր են պետք, ես ինչ եք երգում։ Դուք միշտ ապեք, հա, հապճեպ որոշումներ կայացնեք, մանավանդ, որ ես չգիտեմ այդ բառը ինչ է։ Որ 5 վարկյանի ընթացքում ազատեք իմ կաբինետը, դուք էլ կիմանաք ինչ է։ Ուրախ երգեր ա ձեզ պետք, ես կներկայացեմ, ուրախ երգի խնդիր չկա։ Սուպերմարկետների մասի մի հատ էլ ուրախ շատ զվարթ երգ ունեմ։ Փորձենք։ Բոլորը իմ հետ կհամաձայնվեն, գնացեք։ Ուսուսի մեջ կիրաշալակի, Գազայի մոտերքում մորթվում են կրկին, Ուսուսի մեջ-մեջքի հիրաշալակի, Գազայի մոտերքում հերթերավորի, Սլամ դամ դեվ դիվա։ Ես ճիշտ լսեցի, ես նորմալա։ Չէ, ինչ է նորմալ, ասում եմ, որի։ Կասայի մոտերքում։ Ոնց որ ձեր երկերը։ Իա։ Լքեք իմ կաբինետը։ Չէ, կներես, բայց չեմ կարող, ընկեր ջան։ Մի հատ էլ երգ ունեմ ես։ Հրաժեշտի երգ, որ լսեք ու մխկտակ։ Նայեք, ես մեր հա ժողովուրդը մի հատ բան ունի։ Ձունը գալիս է, սպասում են երկրորդ պատոկա, որ անիվները փոխեն։ Դրա համար էլ ես երգը կոչվում է հրաժեշտի երգ, կամ ամբույթ վարորդներին ա նվիրված։ Գնացինք։ Ձանջերմակ փաթիլները սղում էին պապայի սանիվները, երկնքում հայտնվեց նրա անկերը։ Ձանջերմակ փաթիլները պապայիս լրիվ քյաչալ անիվները, երկնքում հայտնվեց նրա լավ ընկերը։ Ջան, բրավո, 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 բրավո։ Սա անթույլատրելի է ուղղակի։ Դուրս եկեք։ Ընկեր ջան, վերջի վարիանտ հիշում եք, որ ասում էին Սվարչիկ եմ եւ դհոլ չի կարողաց եք դեմի համատեք գամ։ Չէ։ Ինչու՞։ Պետք չի։ Ինչի՞ պետք չի։
Ավել լավ կլնի մեզ փրկեք ու փրկվեք ստեղից։ Հենց ավելի ճիշտ։ Դուք կփոշման եք։ Զրիցելը վկա դուք կփոշման եք։ Լուրջ։ Շան երկի չլնեմ։ Եվ այսպես ներկայացնենք մեր հարգարժան հյուրերին, Figaro Restaurant Group-ի ներկայացուցիչներ, ողջույն։ Բարև ձեզ, ես Գևորգն եմ, Figaro Group-ի տնօրենը։ Figaro-ն ներկայացնում է Հայաստանում Սեգաֆրեդո սրճարանների ցանցը, Սինաբոն սրճարանը եւ Square One եւ Charlize բրենդները։ Շնորհակալություն։ Ուզում ենք ներկայացնենք Սինաբոն բրենդի նորությունների մասին։ Մենք ունենք նոր մասնաճյուղ, որ բացվել է Աբովյան 36 հասցեում, ինչպես նաև շատ կարևոր է նշել, որ Սինաբոն սրճարանը տեղափոխվել է Աբովյան 1.3 հասցե, հրապարակի արևադնությամբ։ Աբովյան 1.3 հասցեում է գործում մասնաճյուղը, հարգելի շատ հաճախորդներ, որտեղ գիտեմ, որ բազմաթիվ հաճախորդներ ունեք։ Ահա, եւ ինչպես նաեւ ուզում եմ ներկայացնել մեր Շարլիզա եւ Սեգաֆրեդո մասնաճյուղերը, որոնք ունեն եւս նորություններ։ Շարլիզան իր ամանորյա տեսականիներով, թխվածքներ եւ այլ քաղցրավենիքներ, իսկ Սեգաֆրեդոն վերջերս թողարկեց նոր մենյու, որը եւս շատ սիրվեց մեր հաճախորդների կողմից, կարող են գալ, փորձել, ովքեր չեն փորձել եւ գնահատեն։ Բնականաբար Սեգաֆրեդոյում խորհուրդ կտամ փորձել մեր սուրճը, քանի որ մենք մատուցում ենք իսկական իտալական բարձրորակ սուրճ։ Իսկ Սինաբոնում մեր դարչնավոլորները, որոնք հայտնի են ամբողջ աշխարհում եւ մենք միակն ենք, որ այդ համը մատուցում ենք այստեղ մեր երկրում, մեր ժողովրդի համար։ Բնականաբար ով փորձի գետ մեկ անգամ, հաստատ նորից կզենա փորձել։ Մյուս բրենդերը։ Եվ մի ուրախալի լուրել կա, որ to go կարող են անել, չէ՞։ Այո, իհարկե։ To go, ham to go, ham կարող են պատվիրել։ Միանշանակ, եւ այդ խնդիրը ավելի դյուրին դարձնելու համար մենք ունենք նոր հավելված Figaro Restaurant Group app, որը կարող եք ներբեռնել եւ Play Market-ում եւ App Store-ում։ Հավելվածի միջոցով դուք կարող եք կատարել online գնում եւ բացի այդ նաեւ կարող եք հենց սրճարանում հավելվածով ընտրելով ձեր սեղանը կատարել գնում։ Նաեւ ունենք նորություններ մեր Square One մասնաճյուղում, ունենք նոր մենյու, որի մասին ավելի հստակ, ավելի մանրամասն կներկայացնի Մելինեն։ Մելինե ջան, բարև ձեզ։ Square One սրճարանի մասին ենք խոսելու այս պահին։ Այո, մենք ունենք նորություն եւ ուզում եմ ուրախալի նորություն ասել Square One-ի սիրահարների համար։ Երկար ժամանակ մեզ խնդրում էին, որ վերադարձնենք սիրելի ուտեստները, որոնք իրենք ինչ որ ժամանակ փորձել են, եւ մենք այժմ դա արել ենք եւ արել ենք ոչ միայն վերադարձրել ենք սիրված ուտեստներն, այլեւ տեսականին թարմացրել ենք եւ հետաքրքիր նոր։ Մի քանի բան կարող եք նշել սիրված ուտեստներից եւ նորություններից։ Մի հետաքրքիր բան ասեմ, երբ գնում ենք ինչ որ սրճարան, միշտ մտածում ենք ինչ որ բան խմենք կամ ուտենք եւ ունենք մի հետաքրքիր կոկտեյլ, որը եւ բուրգեր, իր մեջ բուրգեր կա, հա, այսինքն միաժամանակ եւ կարող եք խմել եւ բուրգերը ուտել։ Այս մասով շատ-շատ հետաքրքիր է, ես առաջարկում եմ եւ հրավիրում եմ փորձելու համար։ Դա նոր բան է։ Այո, այո, նոր բան է։ Մի հատ նորից ասեք, բուրգերը ինչի մեջ է։ Բուրգերը պարզապես փայտիկով դրված է, այսինքն իր մեջ ոչ մի ինչ որ ուրիշ բան չի խառնվում, ամեն ինչ համը տեղն է, պարզապես ինքը խմիչքի հետ է։ Հասած խմիչքի վրա այդ կախված բուրգեր։ Այո, կոմբո է, շատ հարմար կոմբո, որ այդ ընտրությունը բարդ չլինի։ Ես չոր ուրիշ բան պատկերացրեցի։ Հասկացա, լիմոնի տեղը բուրգերը գտնում։ Այո, եւ նաեւ ուզում եմ ձեզ ներկայացնել մեր նոր մանկական մենյուն։ Մենք նկատել ենք, այո, մենք նկատել ենք, որ երեխաները իրենք են սիրում ընտրություն կատարել։ Դուք նկատել եք, որ երեխաները կարդալ չգիտեն, նկարներով է կարել, դե։ Այո, ուզում եք մենյուս ես ցույց տամ, որ ավելի պատկերավոր լինի, որովհետեւ իսկ երեխաները ծնողներին կբերեն։ Այո, արդենիս փորձել են եւ բավականին սիրվել է երեխաների կողմից։ Իսկ երեխաները նկատել են, որ դուք իրենց նկատել եք։ Կարծում եմ, այո, ինչու՞ ոչ։ Այս պարագայում երեխաներին ավելի հեշտ է մատուցել, հա, իրենք ավելի հետաքրքիր են թվում եւ նույնիսկ կրեմապուրները այսպես ավելի հետաքրքիր են, քան Սա նորություն է, սա էլ է նորություն։ Սա նորություն է, այո։ Լավ, իսկ հին ուտեսներից ինչ եք վերադարձրել, սիրված, որ տենց ասում եք պահանջում էին։
փրում եփված կարտոֆիլը, որը շատ-շատ սիրված էր, այժմ արդեն կարող են փորձել նաև դաս քերվանում։ Ստիքսերը դարչնով եւս վերադարձել են եւ կարող են եւս դրանք փորձել եւ ավելի շատ չափաբաժնովի դեպ։ Դու սիրահար ես։ Այդ փոքրերի համար շատ լավ ինֆորմացիա է, դրա մասին ուզում եմ մի քիչ ավելի բարձրաձայն խոսենք, որովհետեւ գիտես ինչ համ Գորա։ Չէ, ասա, ասա։ Ստիքսերը վերադարձել են, այո, վերադարձել են։ Տեսա, ստիքսերը վերադարձել են։ Հրաշալի ինֆորմացիա։ Իսկ մի հարց, ձեր սուրճերը միայն ձեր սրճարաններից կարող են մարդիկ ձեռք բերել։ Սուպերմարկետներում մենք եւս կանք, այս մասին Գևորգը ավելի մանրամասն կհայտնի։ Ուզում եմ տեղեկացնել նաեւ որ Սեգաֆրեդո սուրճը իր նոր տեսականիով նաեւ հասանելի է սուպերմարկետներում, կարող եք ձեռք բերել, նաեւ օնլայն տարբերակով գնել։ Մենք ունենք տեսակներ, որոնք հնարավոր է պատրաստել նաեւ տանը հարմար սարքերով, ոչ ավանդական ջազվեյով, այլ մոկապոտ կամ նմանատիպ հարմարանքներով, բայց կարող եք տանը եւս համտեսել Սեգաֆրեդո սուրճեր։ Բնականաբար դա տարբերվելու է հենց սրճարանի սուրճից, որովհետեւ Սեգաֆրեդո սրճարաններում վաճառվում են միայն հատուկ մակարդակներով եւ բովվածությամբ սուրճ, որը ամեն դեպքում տարբերվելու է։ Այո, տարբերվելու է, քանի որ դա ոնց որ այսպես ասած Սեգաֆրեդոյի կանոնն է։ Միայն սրճարանում, Սեգաֆրեդո սրճարանում կարող եք փորձել այդ տեսակը սուրճի, բայց մյուս տեսակները եւս որակապես չեն զիջում եւ միանշանակ գող կլինեն բոլորը, ովքեր փորձեն։ Իսկ Instagram-ով դեզ ինչպես կարելի է գտնել։ Մեր էջերով եւ Սեգաֆրեդոյի եւ Սինաբոնի եւ Շարլիզայի, Սեգաֆրեդո Արմենիա, Սինաբոն Արմենիա, բոլոր էջերով կարող եք գտնել եւ տեսականին եւս ներկայացված է, կարող եք ցանոթանալ։ Ցանոթանալ եւ հետեւել նորություններին։ Նաեւ ունենք Սեգաֆրեդո Բարիստա էջ, որտեղ հենց մանրամասն ներկայացված են մեր սուրճերը, որոնք ներմուծված են ռիթեյլ շուկայի համար։ Շնորհակալություն Ֆիգարո գրուպի ներկայացուցիչներն էին այսօր Women's Club-ի հյուրերը, բարձր ծափարենք, շնորհակալություն շատ։ Ամանորյա Boom Mobile Center-ում գնելով ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ, ընտրիր 3 նվերներից մեկը. Mobile Center խելացի ժամացույց, Power Bank 10000 mAh կամ անլար ականջակալ. Mobile Center ընտրիր քո նվերը։ Շտապեք, քանակը սահմանափակ է։ KFC-ի և Pizza Hut-ի ամբողջ թիմը շնորհավորում է մեր բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը եւ մաղթում համեղ 2022 տարի։ Իսկ տոնական օրերի անբաժան մասն են կծութևիկները, բդիկները, լեգենդար պիցաները եւ շատ ավելին։ Հիշեք համեղ հեռախոսահամարը 011-505-505։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Արդեն մոտ 25 տարի ոլորտում հայտնի Կոմիտասի 7 հասցեում գտնվող Կաստորիա Ֆուրս բնական մորթիներով մուշտակների սրահում ներկայացված են իտալական եւ հունական հանրահայտ բրենդների մուշտակներ։ Իդեպ նշեմ, որ Կաստորիա Ֆուրսի հիմնադիրը 90-ականների վերջին առաջիններից էր, որ Հայաստանում ներկայացրեց եվրոպական հանրահայտ բրենդների մուշտակների, գլխարկների, նաև կաշվե գոտիների եւ ձեռնոցների լայն տեսականի։ Իդեպ նշեմ, որ Կաստորիա Ֆուրսի ողջ տեսականին ներկայացված է 50-ից 60% զեղչված գնով։ Կաստորիա Ֆուրս, ձեր ջերմության եւ տաքության գրավականը։ Մոնտեսանտի Լա Պերլան հրապուրում է իր գրավիչ տեսքով, համի եւ բույրի հարստությամբ։ Պարզապես թափարեք շիշը հիանալու փայլուն մաստիկների ներփագեղությամբ։ Մոնտեսանտի Լա Պերլան յուրահատուկ նվեր է քաղցր փրփրուն գինիների բոլոր սիրահարների համար։ Մոնտեսանտի Լա Պերլա, դարձրեք ձեր ցանկացած միջոցառումը անմոռանալի եւ օրիգինալ։ Թեյ դա անգլիական բրենդը ներկայացնում է հնդկական բարձրակարգ թեյերի լայն տեսականի։ Բացի դասական սև եւ կանաչ թեյերից, տեսականիում առկա է նաեւ նորույթ՝ բնական հավելումներով եւ ամբողջական թերթիկներով բուրգ փաթեթների մեծ տեսականի։ Ամանորյա տոների կապակցությամբ թեյդա թեյերը կարող եք գնել ոչ միայն չայկով թեյի եւ սուրճի մասնագիտացված խանութ սրահներից, այլ նաեւ Հայաստանի եւ Արցախի բոլոր սուպերմարկետներից զեղչված գներով։ Զարդարեք ամանորյա սեղանը թեյդա թեյերով։ Ես ու Լուիզան արդեն մեր այս տարվա ամանորյա նվերներն ունենք, իսկ դուք
Լուիզա, ես առաջարկում եմ դիտենք մեր գործընկերոջ հոլովակը, այնուհետև շփվենք։ Դիտենք։ Սա Արմենն է, իսկ սա այն մեքենայի վարորդը, որը հենց հիմա կբախվի Արմենի մեքենային։ Բարեբախտաբար բոլորը ողջ են, ու բոլորի մեքենաներն ապահովագրված են։ Վթարի երկու մասնակիցներն էլ սկսում են բանավիճել, փորձելով պարզել, թե ում մեղքով է տեղի ունեցել տվյալ պատահարը։ Այդ ամենի պատճառով է Արմենը բավականին ուշ զանգում ապահովագրական ընկերություն։ Վթարում մեղավոր կողմը ճանաչվում հենց ինքը։ Որոշ ժամանակ անց նա ցանոցում է ստանում ապահովագրական ընկերությունից տուժող կողմին հատուցած գումարի հետ պահանջի վերաբերյալ, քանի որ պատահարից հետո 40 րոպեի ընթացքում չէր տեղեկացրել ապահովագրական ընկերությանն այդ մասին։ Ամիգուցե 40 րոպեն անցել էր, բայց դա ի՞նչ կարևոր է։ Մի եղիր Արմենի պես ու հիշիր, ապա պատահարից հետո առավելագույնը 40 րոպեի ընթացքում պետք է զանգահարել ապահովագրական ընկերություն, նույնիսկ եթե քեզ չես համարում վթարի առաջացման մեղավորը։ Այլապես, մեղավորությունը հաստատելուց հետո ապահովագրական ընկերությունը իրավունք կստանա հետ գանձելու դժոխ կողմին պատճառած վնասի հատուցումը հենց քեզնից։ Լուիզա, ես դու տեղյակ ես այս իրավիճակում ինչ քայլեր պետք է ձեռնարկել։ Դե, պետք է զանգել ոստիկանություն, անհրաժեշտության դեպքում շտապօգնություն ու չտեղաշարժել մեքենան։ Լուիզա, ամենակարևորի մասին մոռացար ասել, դու պետք է 40 րոպեի ընթացքում զանգահարես ապահովագրական ընկերություն, որի հետ կնքել ես ապա պայմանագիր։ Լավ, իսկ եթե որևէ մեկը մարմնական վնասվածք է ստացել, այդ դեպքում էլ 40 րոպեն պետք է զանգահարեմ։ Չէ, Լուիզա ջան, այդ դեպքերում գործում են հատուկ կանոններ, այքո ասած մարմնական վնասվածքի դեպքում կարող ես դիմել ապահովագրական ընկերությանը 3 օրվա ընթացքում, եթե կարողանաս ապացուցել, որ վթարից հետո 3 ժամվա ընթացքում դիմել ես բուժ հաստատություն։ Ահագին բան իմացա այսօր։ Դե լավ է, ու մի բան էլ։ Եթե ապահովագրական ընկերությունը խախտում է քո իրավունքը, դու կարող ես դիմել ֆինանսական համակարգի հաշտարարին։ Վաո։ Չարենց։ Քո քերին քեզ տարելա աչկերը բացելու։ Օ՜, ի՞նչ հարցեր ես տալի, Լուիզա։ Ինչ ես ներխուժում իմ անձնական տարածք, Լուիզա։ Ասենք տարելա, ու լավ, ուզում եմ մանամ լավ էր անցել։ Որ ուզում ես պատկերացնես, ես առաջարկում եմ դիտենք մեր հաջորդ համարը։ Դիմավորեք Պոնչ, Զիրոյան և Մաշա։ Կապ-կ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 
Հեր, աջան, լավ էլ մեծ տները։ Դու լինան չես տեսե։ Նստեք, ես հեսա կգամ։ Արան, ես լավ հիշողություններ կա ես տան հետ կապված։ Հա։ Ես տան մեջ լավ կայֆաված եղե, Հեր։ Չէ, արա, ռեմոնտը ես եմ արե։ Ոնց ռեմոնտը դու ես արե։ Դու տաքսի շոֆեր ես, ինչ ռեմոնտ, Հեր։ Արա, դե մի օր փող չկար, մոտս մի քիչ գրգռա պատկերեր էլի առաջացել։ Եկ այս ցիտիկի մոտ, մոտս փող չկար, ստիպված ոնց որ ուրիշ ձև փակվա էլի։ Հա, դու իրան որտեղից ես ճանաչում։ Արա, դե մի օր նստավ տաքսիս, մոտը փող չուներ, ստիպված ուրիշ ձև փակվա։ Ավտոյի մեջ լավ կայֆաված եք եղեք, Հեր։ Չէ, արա, ինքն էլ մեր տունը ռեմոնտ արեց։ Հա, լսի, ամոր, չի որ իրանց տուն են կեկը դատակ ձեռներով։ Արա, ոտ ծայր է, որ դու առաջա անգամ ես լևի գնեմ։ Գիտե։ Որտև սովոր ես, որ վեշտի պտի ձերը պարտատեր մի բան ըլնի։ Իսկ իր այդ դուքով են խոսալու, թե դույով։ Իհարկե դուքով։ Ասխի դուքով։ Արա, որտև հորը թայ կնի կա։ Ոնց թե հորը թայա։ Հա, բարա։ Հորդ աշկերն էլ այնքը բաց է, արա։ Սրանք ընտանյական աշկ բացող են, էլի։ Քերուտ աշկերն էլ բաց է, դաժի իմ քերու աշկերը։ Ոնց է, քո քերու աշկերն էլ այնքը բաց է։ Ինքը չէ, սրա մերը։ Ընտանյական աշկ բացողը, դաժը սրա աղբերն աշկ բացող, ես քեզ ասեմ։ Ոնց։
Հեր դու աղբոր մոտ ես գնաց է? Հալակատակ հիտըք կճարտեմ ապուշ լակոտի է։ Բակսոր աղբերը, բակսոր։ Որ հետը լավ չես ոզում, տալի աշկտ բացմը։ Դաշը ճղը մա, ոտը պոգը մա, ինչ ասես աղբերը։ Բարև տղաներ։ Բարև կյանքս։ Կներեք, սպասացրեցի ձեզ լոգարանում էի։ Արե, ինչքան ջուր ա գնաց որ դու լողս։ Լոգանում էի։ Չէ, լոգանում էի։ Քեր։ Հա։ Ինքնա։ Մը կարող ա ես եմ, արա ինքնա։ Ահ, հորը սարեն։ Արա, հերը տել, արա, տոշնի նույն ռեակցիանը տավի առաջ անգամ որ տեսել ասա։ Ոնց, պապային էլ ա ճանաչում։ Արա, բա ես հա հորը տաշկերը բաց այ ուրու գալու։ Հերը որ պսակվում էր քրոջս հետ։ Աշկերը փագեր էլի, ասի բերեմ սրա մոտ բացեմ։ Թե չէ դες քորքոր գալու էր տեղը չգտներ, դու է չծնվեր, էշի։ Ահա։ Ահա, այսինքն ջահի ժամանակ լրի ուրիշ ձև ա եղել, հա, հիմա մեծացել փոխվել ա։ Չէ։ Նույնն ա մնացել, միշտ այս էս մինիատյուրնի, քիմոտ ա էլի, քիմոտ։ Հա։ Իսկ ինչքան փող ենք տալու։ Արա գիտես քերիդ կովրա փող չի խնա է։ 7000 դրամ։ Հենա 6000 կտանք տան ինտերնետը կմիացնենք, կմնայ տունը վիդեո կնայ, տղեկին զանգեի, կպատմեի, կասեի ինքը։ Արա հերիք չի դու տած վիդեոներն այս, էսի գլուխ։ Հելեն իոպե, ի՞նչ հա 7000 դրամ։ Գները բարձրացել են։ Չհասկացա։ Գները քիա բարձացե։ Դե բենզինը թանկացել է։ Դե դու քանից դոս մոտորես։ Ապուշը տա դումորներ մինա արա։ Բայց ի՞նչ ասեմ եգանաս, գիտես։ Ասենք բենզինի ի՞նչ կապ ունի քո հետ։ Դե կյանք, բենզինը թանկանում է, տաքսին էլ է թանկանում։ Ես դրա պատճառով ստիպված ուրիշ ձև եմ փակվում։ Հասկացա։ Այլավ լասեք, ինչ է եկել իմ մոտ։ Դե բերել եմ եգանիս աչքերը բացես։ Քեր։ Կոնե մի աչքս էլի։ Դե արա։ Վախենում եմ կորանա։ Լավ, լասեք ինչ կխմեք։ Կոֆե։ Դու շատ կոֆե մի խմի, քունդ կփախնի։ Սենց որ նայում եմ, քունս դժվար էլ գա։ Ալա լավ։ Ոնց որ արդեն ժոգում եմ ձեր մոտ, կոնտակտը լավ ա ստացվում։ Ես ինչ դեմ ներքև բրծի չի արա։ Ահա, քերի։ Խնդրում եմ մի գնա, էլի համել դուրս է ցուրտ ա կմրսես։ Արա երկու րոպե մեզ կան վաղտով ա դուրսը մրսել։ Դավայ, մեր գերդաստանի ավունը բարձր, բայ մի հատ դրացրա մի հատ։ Քերի խնդրում եմ ցավը տարում, ինձ ես իր այդ մենակ մի թողել է, հա։ Արա, անա, լավ, մենակ չեմ թողում։ Քեզ, ձեզ եմ մենակ թողում։ Քերուտ պատվածի չանես, դամպացրա։ Դու գնակ, իսկ դու պարկի։ Պարկի։ Եպ։ Հիմա։ Հիմա եպ։ Հենց հիմա։ Հենց հիմա, հիմա եպ հա, հա, հիմա։ Հենց հիմա պարկի։ Քոնը չի տալում, համ էլ օգնաշեմ։ Ահ, դու էքսպերիմենտներ ես սիրում, լավ։ Լուսանջատեմ։ Չէ, ես աչքերս կպակեմ։ Մի հատ հելը կողնորոշվի, դու եկել ես աչքերդ բացելու, թե աչքերդ պագելու։ Եղանում չեմ եկել, բերել են։ Լավ էլ հումորով ես, ես հումորովներին շատ եմ սիրում։ Հա, դե որ հումորովներին շատ ես սիրում, արի մի հատ անեկդոտ պատմեմ, ես ամեն ինչը ջրվի հետ ա էլի։ Ուրեմն, նա ջահել տղա, հետ ումա լեբի, ես լեբը սրան ուտում ա, հավանեցի, չէ, չէ, ես գնում եմ էլի։ Չէ, արիստեղ, եթե ես ուզենայի ծիծաղայի, կնայի Women's Club-ը։ Այդ մեջի վարողը շատ ա դուրս գալի, տակո սիմպաթիչն է, պրիատն է, անունը ոնց է էր։ Շիրաս, Շիրազին շատ եմ սիրում։ Լավ, հանվի։ Չէ, էլի ծավը տանեմ, մրսում եմ, հանվեմ։ Սարաչի անգամա դրա համար ես սենց լարված։ Բայց չեմ ուզում է հանվեմ։ Բայց եթե չհանվես, չի ստացվի։ Որ հանվեմ էլ չի ստացվի։ Ոնց հերևում, որ Քերուդ Եգյանն ես։ Հե, ինքն էլ է լարվում։ Չէ, ինքն էլ ախմախ հումոր անում։ Լավ, դու մի լարվի, մի վախեցի։
Ես քեզ չեմ կծի, կյանք! Ահա! Ահա! Կլիտ տենց չասես? Ինչ չասեմ, կյանք չասեմ? Չէ, էլի, հետ կծել մծել մի ասա վախենում եմ. Լավ, արի ժամանակ չձգենք, արի սկսենք. Մոտիկ չգաս, ես կնքված եմ. Չամը տանում, մերնեմ ջանի. Չնա ջանիտ նայլով դժվար է կարանա մերնեմ, բայց դե, ուտեմ սիրտետ, մենակ սիրտետ. Հմի, ասպեմ, արի կեզ փողը տամ, կերուս կանչենք, դու իրան ասա, որ իմ աշկերը մայլ տիպի բացել ես. Մայլ տիպի ոնց? Լեն, շատ լեն. Լավ, փողը տուր. Երա ուրեմ դ Ես 10,000-ի մանը չունեմ։ Մանը չունես։ Մեր օպը։ Քերի! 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 Արա, ես ինչ երկար տվեց, անասուն լագոտ, արա, սարը, արա։ Ես ինչ ես արե, արա, դու աշկիս ես լավ ֆուտբոլային հանդիպում ես կազմակերպել։ Արա, բայց երկար տվեց, դու կարող օրը տղեն չես, արա։ Կարողա դու վեկալով ես, արա, քումոտ չեր կարաս այդ երկար տվեր, ի՞նչ կա։ 10,000 եմ տվել, մոտը մանը չունի։ Իա։ Ոչնաց ես սրա վրա ի՞նչ կարա մանը լինի, որ մի հատ էլ փող է լինի։ Լսի։ Ինչքան պդի տա, որ… 2.5 դաչի պդի տա։ 2.5? Հա։ Այդ ինձ լրիվ հերիքա։ Դու ինչի ներքև, մինչև ես իշտեմ ներքև գամ։ Բայ բայ։ Լավ։ Ահ։ Ջան։ Լսի ջիգար, արի երկրոպ ես ենց սպասենք, հետո կիշտեմ կասեմ մեր մոտ լավա է, էլի։ Չո, լավ ասար, ինչ կա, նորմալ ես։ Տնեցիք ոնց է։ Լավ, արի գնանք փորոս վեր քարա, լավ։ Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն հայտնենք Zara խանութների ցանցին Idemus Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara Online հարթակը։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար և իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան և դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։